իտալական Ferrari ընկերությունը ներկայացրել է սահմանափակ քանակության թողարկող հերթական բացառիկ սուպերմեքենան իր ընտրյալ գնորդների համար, որ ստացել է Ferrari Daytona SP3 անվանումը։ Այն նվիրված է 1967 թվականի ամերիկյան Daytona-ի 24-ժամյա մրցավազքում տարած եռակի հաղթանակին Ferrari 330P3, 330P4 և 412P մոդելներով, որոնց ուղեկցությամբ էլ Mugello-ի Vasco-ում 2021 թվականի նոյեմբերի վերջին Ferrari Finali Mondiali տոնակատարության ժամանակ տեղի ունեցավ Ferrari Daytona SP3-ի պրեմիերան։ Նոր մեքենան մի հավաքական կերպար է ներշնչված 60-ական թվականների մրցարշավային Ferrari-ներով, որոնք անզիջում պայքար էին մղում ամերիկյան Ford-ի նորահայտ մրցարշավային ամբիցիաների մարմնավորումը հանդիսացող Ford GT40-ի դեմ։ Այդ տարիներին Ford-ը մտադրվել էր գնել իտալական ընկերությանը, սակայն մերժում ստանալով ձեռնարկեց սեփական մրցարշավային մոդելի ստեղծումը, որով պետք է հաղթեր Ferrari-ին։ Հենց այդ մրցակցության արդյունքում Ford-ն առաջին անգամ կարողացավ իր GT40 մոդելով հաղթանակ տանել 1966 թվականի Le Mans-ի 24-ժամյա մրցարշավում, զբաղեցնելով առաջին 3 հորիզոնականները։ Սակայն 1967 թվականի փետրվարին Ferrari-ն կարողացավ ռևանշի հասնել, հենց ամերիկյան հողում հաղթելով Ford-ին և զբաղեցնելով Daytona-ի 24-ժամյա մրցարշավի առաջին 3 տեղերը։ Հենց այս հաղթանակն էլ արտացոլվել է նորահայտ Ferrari-ի անվանման մեջ, իսկ SP3-ը նշանակում է, որ նոր մեքենան Special Projects, այսինքն հատուկ նախագծերի 3-րդ ներկայացուցիչն է։ Ferrari-ի հատուկենտ կամ փոքրականակ խմբականակներով թողարկվող ամենաբացառիկ և թանկարժեք մոդելներն այժմ միավորված են Icona ընտանիքում։ Icona ընտանիքն ունի արդեն 2 ներկայացուցիչ՝ Ferrari Monza SP1-ը և Ferrari Monza SP2-ը, որոնց այժմ միանում է Daytona SP3-ը։ Icona ընտանիքի առաջին 2 ներկայացուցիչներն ասպարեզն հանվել 2018 թվականի սեպտեմբերին Մարանելլոյի շտաբ-կայանում հատուկ հյուրերի և Ferrari-ի բացառիկ մեքենաների հավաքորդների համար նախատեսված փակ ներկայացման ժամանակ։ Որից հետո 2 բացառիկ Ferrari-ները ներկայացվեցին նաև ավտոմոբիլային հասարակությանը հոկտեմբերին կայացած Փարիզյան ավտոսալոնում։ Ստեղության 2 մեքենաներն իրարից տարբերվում են միայն նստատեղերի քանակով։ SP1 և SP2 մակագրությունները, բացի առաջին և երկրորդ նախագծերի հիշատակումից, մատնանշում են նաև նստատեղերի քանակը մեքենաներում։ Ferrari Monza SP1 և SP2 մոդելների համար, որպես ներշնչանքի աղբյուր են հանդիսացել Ferrari-ի 50-ական թվականների մրցարշավային մոդելները։ Նոր մեքենաները ստացել են ածխապլաստիկ բարկետատիպի թափք առանց տանիքի և դիմապակու, իսկ հետևում աերոդինամիկ շրջաբերով անվտանգության 1 աղեղ SP1 մոնոպոստոյի վարորդի հետևում և 2-ը SP2 բիպոստոյի վարորդի և ուղևորի հետևում։ Ներփագեղ և սլացիկ թափքով 2 բարկետաների համար որպես հիմք է հանդիսացել Ferrari 812 Superfast 3-տեղանի սուպերմեքենան, որի շասիի վրա ստեղծվել է մեքենաների ածխապլաստիկ հիասքանչ դիզայնը։ Մաքուր գծերով և նվազագույն կտրտված և թեք գծերով մինիմալիստական ոճով ստեղծված մեքենաները պետք է հաղորդեն վարորդներին իսկական մրցարշավային հույզեր, ինչպես Ֆորմուլա 1-ում։ Չնայած հզորությամբ և դինամիկայով դրանք զիջում են աշխարհի թիվ 1 ավտոսպորտի բոլիդներին, սակայն բաց տանիքը, դիմապակու բացակայությունը և մեքենաների ավելի սուր արձագանքը պետք է մեքենայատերերին պարգևեն Ֆորմուլա 1-ի պիլոտներին վայել մրցարշավային հույզեր։
Dinamic arumov Ferrari Monza SP1-ն ու SP2-ը առանձնապես չեն տարբերվում դոնոր Ferrari 812 Superfast-ից. 6.5 լիտր աշխատանքային ծավալով վեաձև 12 մխոցային շարժիչի հզորությունը 800-ից հասցվել է 810 ձիաուժի, իսկ քարշն ավելացել է ընդամենը մեկով, հասնելով 719 նյուտոնմետրի. 100 կմ արագությանը Իկոնա ընտանիքի անդամներն ասնում են 2.9 վայրկյանում, իսկ 200 կմ-ին 7.9 վայրկյանում կրկնելով Superfast-ի թվերը. Սակայն առավելագույն արագությամբ ամենայն հավանականությամբ դրանք զիջում են Superfast-ի 340 կմ արագությանը, նշելով միայն ավելի քան 300 կմ ցուցանիշը։ Դերևս այստեղ այլ բան չի էլ կարելի ակնկալել, քանի որ դիմապակով և տանիքով փակ մեքենան աերոդինամիկայի տեսանկյունից ավելի բարենպաստ նկարագիր ունի նույն հզորությամբ բաց տանիքով մեքենայից։ Սկզբում հայտարարվում էր, որ բարկետաները կարտադրվեն յուրաքանչյուրը 100 օրինակով, սակայն հետո շրջանառվեց 499 մեքենաների մասին, որոնք բոլորն էլ ունեն իրենց տերերը 2 և ավելի միլիոն եվրոյի դիմաց։ Վերադառնալով Իկոնա ընտանիքի նոր երրորդ անդամին, նշենք, որ նոր բացառիկ մոդելի սլացիկ դիզայնում բացի 60-ականների բոլիդներից նկատվում են նաև Ferrari 512 Testarossa և Enzo մոդելներից ներշնչված դիզայներական լուծումներ։ Որոնք նոր Daytona-ին դարձնում են Ferrari-ի անցյալի յուրօրինակ և հիասքանչ մի ծաղկակաղ։ Նոր Daytona SP3-ի թափ մի տարբերություն առաջին երկուսի տարգար տիպի թափքով է, ավանդական դիմապակով և տանիքի հանովի կոշտարվածով։ Ferrari-ում համարում են, որ նոր Daytona-ն իրենց ետևը ստեղծած ամենաէֆեկտիվ աերոդինամիկ նկարագրով օժտված մեքենան է, չնայած որ այն չունի շարժական որևէ աերոդինամիկ հակաթև կամ սպլիտեր։ Հավանաբար մեքենայի համար որպես հիմք է հանդիսացել Ferrari SF90-ը, քանի որ երկու մեքենաների անիվային բազաները համընկնում են։ Սակայն SF90-ի հիբրիդային ուժային համակարգի փոխարեն այստեղ 6.5 լիտր աշխատանքային ծավալով 12 մխոցային շարժիչ է տեղադրված նստատեղերի հետևում։ Սա Ferrari 812 Competizione-ի 830 ձիաուժանոց շարժիչն է, որն այստեղ զարգացնում է 840 ձիաուժ և 697 նյուտոնմետր քարշ, և կարող է րոպեում պտույտների քանակը հասցնել 9500-ի։ Շարժիչն աշխատում է 7 աստիճանով և 2 կցորդիչով ռոբոտացված ավտոմատի հետ։ Նոր մեքենան 100 կմ/ժ արագությանը հասնում է 2.85 վայրկյանում, ինչպես 812 Competizione, սակայն 200 կմ/ժ արագությանը հասնում է 0.1 վայրկյանով ավելի արագ, 7.4 վայրկյանում։ Առավելագույն արագության ցուցանիշում նշվում է ավելի քան 340 կմ/ժ-ը։ Նոր Ferrari Daytona SP3-ը հավանաբար կզբաղեցնի արտադրությունից հանված Ferrari LaFerrari-ի տեղը և կարտադրվի 599 օրինակով յուրաքանչյուրը սկսած 2 միլիոն եվրոյից։ Առաջին 499 օրինակները նախատեսված են Monza SP1 և SP2 ունեցողների համար, իսկ մնացած 100-ն արդեն բաշխվել է Ferrari-ի բացառիկ հավաքորդներից և գնորդներից զտված ընտրյալների համար։